Շնորհակալություն, պարոն Թաթոյան, ձեր անձնապես ներգրավվածությունը մարդու իրավունքների պաշտպանության գործում եւ նաեւ ձեր գրասենյակի աշխատակիցների աշխատանքը իրապես գնահատելի է եւ կարծում եմ գնահատականները այստեղ տեղին են եւ դրա մասին շատ կարևոր է, որ մենք արձանագրենք այստեղ այս հաղորդման շրջանակներում։ Առհասարակ մենք հասկանում ենք, որ ժողովրդավարությունը ամբողջ աշխարհում ճգնաժամ է ապրում, ժողովրդավարությունը եւ մարդու հիմնարար իրավունքները մարդկային համակեցության լավագույն միջոցն են եւ մենք հասկանում ենք, որ հարձակումները այդ արժեքների նկատմամբ հարձակումները, որոնց ենթարկվում են ժողովրդավարական արժեքները, կոռուպցիայի մեջ թաթախված բռնապետական ռեժիմների կողմից, դրանց կողմնակիցների կողմից աշխարհի տարբեր ծագերում, այդ թվում նաև մեր երկրում, Հայաստանում, հասկանում ենք, որ անհրաժեշտ հակազդման ուրեմն միջոցների պետք է արժանանան։ Ժողովրդավարությունը մարդկության լավագույն քաղաքական ստեղծագործությունն է եւ այն պետք է ամեն գնով պաշտպանել։ Ի զարմանս ինձ Հայաստանում կան իրավաբաններ, իրավապաշտպաններ կամ այդ անունով հանդես եկողներ, ովքեր առհասարակ գտնում են, որ ժողովրդավարությունն ու մարդու իրավունքները սպառնում են ազգային անվտանգությանը եւ հանդիսանում են օրինակ Արցախյան պատերազմում պարտության պատճառ։ Այդ անպատասխանատվությունը, այդ կեղծավորությունը ուղղակի զարհուրելի է։ Ես ուզում եմ մի քանի արձանագրումներ անենք քրեակատարողական հիմնարկների վերաբերյալ, պարոն Թաթոյան, ես գիտեմ, որ դուք շատ սերտ աշխատանք եք իրականացնում բոլոր քրեակատարողական հիմնարկներում, բայց կուզեի, որ կովիդով պայմանավորված ձեր աշխատանքը ավելի կենտրոնացնեիք առողջության, անազատության հետ անհամատեղելի առողջական խնդիրներ ունեցող անձանց վաղակետ պայմանական ազատման կամ այլ միջոցների ուրեմն դիմելու հնարավորությունը դիտարկեք։ Ես գիտեմ, որ անցյալ տարի գլխավոր դատախազությունը այդպիսի նախաձեռնությամբ հանդես եկավ որոշ վատ առողջություն ունեցող ծանր առողջական վիճակում գտնվող կալանավորներ ազատ արձակվեցին, բայց կարծում եմ այդ ալիքը պետք է շարունակել, այդ աշխատանքը պետք է շարունակել եւ հատկապես Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի պայմանները ուղղակի անհամատեղելի են կովիդով այս համաճարակի պայմաններում հայտնված այլ հարակից հիվանդություններով ապրող կալանավորների համար եւ կարծում եմ այդտեղ անհրաժեշտ աշխատանք պետք է կատարել, եթե հիշում եք անցյալ տարի նույնիսկ համաճարակի բռնկման այսպես սկզբնական փուլում քրեակատարողական հիմնարկներում, Վանաձորում, նաեւ Նուբարաշենում հացադուլներ հայտարարվեցին, ես անձնապես այցելել եմ տասնյակ կալանավորների ինքս համոզել եմ, որպեսզի դադարեցնեն հացադուլը եւ մենք կկարողանանք միջոցներ գտնել ուրեմն հիվանդ կալանավորների համար նրանց ուրեմն ավելի հարմար պայմաններ առաջարկելու համար։ Վաղակետ պայմանական ազատման հետ կապված խնդիրը պրոբացիոն ծառայությունը, որը ըստ էության ամբողջությամբ ձևական ուրեմն մի միջոց է, որ օրենքով սահմանված կարգով հնարավորություն չի տալիս բալային համակարգով մարդկանց ուրեմն այդ միջոցից օգտվել այն դեպքում, երբ փաստորեն մարդը, ով ունի համապատասխան ձիրքեր, պատրաստակամություն այդ աշխատանքները կատարելու, որը պրոբացիայի
ուրեմն այդ համակարգը նախատեսում է անհրաժեշտ բալերը հավաքելու համար եւ ուրեմն մարդիկ չեն կարողանում դրանից օգտվել, որտեղ քրեակատարողական հիմնարկը ուղղակի այդ աշխատանքները չի կարողանում ուրեմն կազմակերպել կամ չունի հնարավորություն, որպեսզի այդ աշխատանքները կատարելու համար պատրաստական ուրեմն կալանավորներին ուրեմն այդ հնարավորությունը ընձեռի եւ մարդիկ ուղղակի չեն կարողանում օգտվել օրենքով սահմանված վաղաժամկետ պայմանական ազատման հնարավորությունից։ Ես իմ հարցի մեջ խոսեցի հատկապես ապատեղեկատվության եւ կեղծ լրատվական հոսքերի մասին եւ կարծում եմ, որ այդ հոսքերը մեծապես ազդում են հասարակության, հասարակ քաղաքացու վրա եւ այդ բոլորի ազդեցությունը ուղղակի անդառնալի հետք է թողնում քաղաքացու վրա։ Հայաստանը արդեն տևական ժամանակ գտնվում է հիբրիդային պատերազմի փոթորկի մեջ, ի տարբերություն այլ երկրների, հայկական գլխավոր մեդիա ընկերությունները հենց իրենք են հիբրիդային պատերազմի ակտիվ մասնակիցները։ Հայաստանի քաղաքական կուսակցությունների մեծ մասը, ինչպես նաև օլիգարխիկ մաֆիական շրջանակները այդ արշավի անկախտելի մաս են կազմում։ Այդ կուսակցությունների մի քանիսի վարկաբեկումից հետո մենք տեսնում ենք, որ նորերն են ստեղծվում եւ կեղծ ազգայնական, ավանդական, այսպես ասած պետականամետ օրակարգերով նարատիվներ են ստեղծում եւ իրականում նրանք գործում են ակնհայտորեն Հայաստանի շահերի դեմ, Հայաստանի քաղաքացու դեմ։ Եվ վերջին 3 տարիների ամենավտանգավոր զարգացումը հիբրիդային պատերազմի արդյունքում մեր երկրի արդեն արմատացող, պառակտիչ, կեղծ, ազգայնական, պահպանողական խմբերի ստեղծումն է, կեղծ այդ նարատիվները, որոնց նպատակը հասարակության պառակտվածությունն է եւ բևեռացվածությունը խորացնելը։ Ըստ էության մենք տեսնում ենք, որ պետությունը ապատեղեկատվական այս պատերազմը կանխելու մարտավարություն չունի, անհրաժեշտ միջոցներ չեն ներդրվում դրա մեջ, եւ սա չափազանց վտանգավոր մոտեցում է, երբ պետությունը աչքաթող է անում համակարգված հարձակումները, դրանց վերաբերելով որպես խոսքի կամ կամքի ազատ արտահայտման արտահայտման դրսևորում հասարակ քաղաքացուն թողնելով ամբողջությամբ անպաշտպան։ Ես պիտի ուզեի իհարկե նաև, որ դուք անդրադառնայիք պատերազմից հետո Հայաստանում ներքաղաքական որոշ լարված իրադարձություններին, դրանց պատերազմին հաջորդած այսպես զարգացումներին, հարձակումներին կառավարության շենքի վրա, ազգային ժողովի շենքի վրա եւ իհարկե նաեւ լրատվամիջոցների, Ազատություն ռադիոկայանի խմբագրության, նաեւ առանձին լրատվամիջոցների ներկայացուցիչներին, որոնց թույլ չէր տրվում ուրեմն իրենց մասնագիտական պարտականությունները պատշաճորեն օրենքով սահմանված կարգով իրականացնել եւ իհարկե մահափորձը ազգային ժողովի նախագահի նկատմամբ եւ հայտնի մարտակոչից հետո դատարանների կողմից ուղղակի կալանավորման որոշումների չկալանավորելու վերաբերյալ կայացված որոշումները, որը ըստ էության ահաբեկչության, հովանավորության նման մի իրողություն է, որի վերաբերյալ չափազանց կարևոր է, որպեսզի դուք ունենաք հստակ դիրքորոշում եւ իհարկե շատ կուզեի, որպեսզի մենք կանգ առնեինք այն քաղաքական դիմակայությանը, որի պայմաններում մենք շարունակում ենք ապրել, ցույցերի հրապարակային այսպես միջոցառումների ժամանակ այն հայույախառն ռետորաբանությունը, որին մենք ականատես ենք դառնում, դա ուղղակի շարունակվում է եւ չի բացառվում, որ նախընտրական քարոզարշավը եւս ուղեկցվի այդ ռետորաբանությամբ քաղաքական ընդդիմախոսներին ոչնչացնելու, ջարդուփշուր անելու հրապարակային կոչեր ենք լսել ընդհուպ միջև ուրեմն դիմել են պերֆորմանսների Չաուշեսկուի եւ նրա տիկնոջ գնդակահարության ուրեմն մասին եւ սա եւս կարծում եմ ուրեմն
պիտի արժանանա ձեր հատուկ ուշադրությանը։ Մարտի 1-ի գործով վերջին դատարանի վերջին որոշումը չափազանց լուրջ խնդիրներ է առաջացնում մարդու իրավունքների տեսանկյունից, ըստ էության մենք ունենք մի իրավիճակ, երբ եթե հիշում եք, ձեր իրավանախորդը նախորդ իշխանությունների կողմից արժանացավ Քոչարյանի ամենաանհաջող կադրը լինելու կոչմանը եւ դրա պատճառն էր մարտի 1-ի իրադարձությունների վերաբերյալ իշխանությունից տարբերվող տեսակետը եւ նաեւ այն արտահերթ զեկույցը, որի մեջ կարծեմ դուք եւս մասնակցություն եք ունեցել, պարոն Թաթոյան, եւ այս իրադարձությունների արդյունքում փաստորեն դատական նիստը, որի մասին արդեն վստահաբար տեղյակ եք, ըստ էության խախտվել է առնվազն Եվրոպական կոնվենցիայի 2 հոդված, դատարանը ակնհայտ քաղաքական հանձնարարություն է կատարել, վերջացնում եմ պարոն Սիմոնյան, որի արդյունքում մարտի 1-ի ժամանակ ուկտոժողների եւ նրանց իրավահաջորդների ուրեմն իրավունքներն են խախտվել, կյանքի իրավունքը, որը սահմանված է կոնվենցիայի 2-րդ հոդվածով եւ որը ենթադրում է, որ սպանությունների վերաբերյալ գործերը պետությունը պարտավոր է պատշաճ ընթացակարգով եւ արդյունավետ կերպով քննել։ Երկրորդը արդար դատաքննության իրավունքն է, որը նախատեսված է կոնվենցիայի 6-րդ հոդվածով եւ ենթադրում է կողմերի հավասարության սկզբունք դատավարության ընթացքում, այսինքն կողմերը պետք է ունենան հավասար դատավարական իրավունքներ եւ իհարկե երրորդը ինչ է արել դատարանը կրկին անթույլատրելի, ինքը քրեական հետապնդումը դատարանը դադարեցրել է ոչ թե հանցակազմի բացակայության հիմքով, այլ ավելի ուրեմն վատ բան է արել, քրեական հետապնդումը դադարեցրել է հանցագործության դեպքի բացակայության հիմքով, ինչը նշանակում է, որ ընդհանրապես հանցագործության դեպք տեղի չի ունեցել, այն դեպքում, երբ փաստորեն մեղադրական եզրակացության մեջ բազմաթիվ դրվագներ կան այդ օրվա ուրեմն իրադարձությունների մասին։ Ակնհայտ է, որ Հայաստանում իրավական քաղաքականությունը տապալվել է, ես շատ կուզեի, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանը նաև այս մասին արտահայտվեր, թե դա ինչպես է անդրադառնում եւ ընդհանրապես բարեփոխումների այս հապաղումը, ինչպես է անդրադառնում իրավունքների վրա, մարդու իրավունքների եւ ազատությունների վրա եւ առհասարակ շնորհակալություն ձեր աշխատանքի համար, պարոն Թաթոյան։